Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալ եմ։ Գամ Մանուկյան, ողջունում եմ Տիգրան Աբրամյանի նախաձեռնությունը։ Նայեք, իրականում ճիշտ ասում պարոն փոխնախարարը սպայական ծառայության գրավչությունն ապահովելու, բայց նաև սա ծառայությունից հետո նման արտոնություն տալը ինքնին վերաբերմունք է սպայական ծառայության նկատմամբ։ Հանրային գիտակցության մեջ վերաբերմունքի ևս մեկ արտահայտություն է, որը թեև չի մղելու շատերին սպայական ծառայության անցնելու, բայց հանրային գիտակցության մեջ սպայի վարկի բարձրացման հասարակության կողմից սպաների նկատմամբ գուրգուրանքի արտահայտություն է։ Համաձայն չեմ 50-40, 38-40 տարեկանում ուսանեն չեն ուսանի, հենց այսօր Արևելագիտության ֆակուլտետի քրդագիտության բաժնում ուսանում է 52 տարեկան Ապրես Զորաբյան։ Այսինքն, այնպես որ ուղղակի կարող է շատ մեծ թիվ չլինի, բայց առնվազն օրենսդրական կարգավորմամբ հնարավորություն ենք տալիս ևս մեկ հնարավորություն զինվորական ծառայությունից հետո հասարակության մեջ ինտեգրվելու, նոր մասնագիտություն ձեռք բերելու և այդ մասնագիտությամբ աշխատելու համար, և կարծում եմ, որ պետք է կողմ բոլորս լինենք սրան։ Ինչ վերաբերվում է հանձնաժողովի ընդդիմություն, իշխանություն չկա, չգիտեմ ինչ տպավորության հիման վրա է, պաշտպանության հանձնաժողովը ընդամենը մենք հիմա 5-րդ նիստն ենք գումարում, այնպես որ պաշտպանության հանձնաժողովում շատ էլ աշխատանքային մտնոլորտ չի եղել, և այդ առումով հիմա կառավարությունը հաշվետվություն կտա, բայց արդեն ամիսներ շարունակ խոստացված, այդպես էլ մինչև հիմա պաշտպանության հանձնաժողով չբերված զինվաճուժերի բարեփոխումների հայեցակարգը, եթե լիներ, հասկանալի կլիներ, թե ընդդիմության դիրքորոշումներն ինչպիսին են, իշխանության ներկայացուցիչների դիրքորոշումներն ինչպիսին են, բայց կարծում եմ դրա ժամանակը կգա, և հիմա հաշվետվության ժամանակ էլ մանրակրկիտ այդ հարցը քննարկենք։ Պարոն Մանուկյան, մենք աշխատանքային քննարկում ունեցել ենք, դուք մոռացել եք։ Չէ, մենք աշխատանքային քննարկում հայեցակարգի իրենց, ոչ հայեցակարգի հետ կապված, մենք աշխատանքային քննարկում չենք ունեցել, մեկ օրենքի նախագծի հետ եղել քննարկում, բազմիցս խոստում եղել է, որ հայեցակարգը բերվելու է, քննարկվելու է, այդպես էլ չի բերվել, չի քննարկվել, փետրվարի 9-ին պաշտպանության նախարարն ասեց, որ հայեցակարգը դուրս չի եկել, հետ եմ ուղարկել լրամշակման, բայց հիմա կառավարությունը զեկուցում է, որ հայեցակարգը մշակվել է։ Օրակարգի հաջորդ հարցում ունենք, եթե հնարավորությունը ճշտելու։ Գեղամ Նազարյան, խնդրեմ։ Տեսեք, պարոն Աբրահամյանը ներկայացրել է մի նախագիծ, որը վերաբերմունք է առաջին հերթին մեր զինվորներին, զինվորականությանը, մարդկանց, ովքեր իրենց ամեն օրը վտանգում են իրենց կյանքը մեր երկրի, մեր հայրենիքի համար։ Հիմա ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ մենք ամբողջովին նկատում ենք բոլորը, թե պատգամավորներին, թե կառավարությանը, պաշտպանության նախարարի տեղակալին լսելով, որ բոլորս ընդունում ենք հիմնականում այն, ինչ ներկայացրել է պարոն Աբրամյանը, բայց չգիտես ինչի, ուզում ենք մի բան գտնենք, որ ինչ-որ բանին դեմ լինենք։ Հիմա ես այդ ինչ-որ բանի դեմ լինելուն եմ ասում, այս շատ լավ է, որ հիմիկ այսօր գործող ներկայիս օրենքներով թույլ է տրվում սպաներին վերապատրաստվել, նոր ինչ-որ մասնագիտություն ձեռք բերել կամ չգիտեմ կատարելագործվել, բայց միթե դա խոչընդոտ է, որ մենք ևս մի լրացուցիչ հնարավորություն տանք, որ սպան, ասենք թեկուս 45 տարեկանում ցանկության դեպքում նոր մասնագիտություն ձեռք բերի։ Ես համաձայն եմ Մանուկյան Գեղամի հետ, և Հայկ Սարգսյանը երիտասարդ լինելով չի պատկերացնում, որ ասենք 38 տարեկանում էլ իրոք ցանկություն կունենան, որ սովորեն։ Չէ, նկատի ունեմ 38 տարեկանում, որ կսովորեն, որովհետև երբ որ մենք 38 էինք, ասում ենք, դե ինչ սովորենք, բայց երբ որ դառնում ես 50, ասում ես, ինչ սխալ արեցինք, որ 38-ում նոր մասնագիտություն ձեռք չբերեցինք։ Այնպես որ ես առաջարկում եմ
կառավարությունը մի հատ էլ վերանայի, որովհետև երբ որ սկզբունքային լուրջ տարաձայնություն չկա, այս լավ օրենքը լավ այն իմաստով, որ սա պետության մեր բոլորիս վերաբերմունքն է զինվորականների նկատմամբ, թույլ տանք, որ կյանքի կոչվի, եթե ավելի լուրջ առարկություններ չկան, ասենք, չգիտեմ, բյուջեն չի հերիքում, կամ չգիտեմ, դա կխաթարի մեր պետության անվտանգությանը, տենց բաներ չկա, եկեք ընդունենք, եթե ինչ-որ խնդիրներ կան, մինչև առաջինից երկրորդ ընթերցում էլ դնենք, ավելի քննարկենք, նոր առաջարկներ անենք, ընդլայնենք, բայց եկեք առաջինով ընդունենք, գնանք, որովհետև ընդհանուր ես նայում եմ, լուրջ տարաձայնություններ, առարկություններ չկան, շնորհակալություն, Վիլեն Գաբրելյան, շնորհակալություն. Ես գահապարին կողմ եմ.